Այս նշանը միանգամից հուշում է, որ խոսքը օլիմպիական խաղերի մասին է, որոնց կարգախոսն է Sitius Altius Fortius, ավելի արագ, բարձր ուժեղ։ Մարդկության պատմության մեջ առաջին օլիմպիական խաղերն անցկացվել են Հին Հունաստանում։ Առաջին ձմեռային օլիմպիական խաղերը կայացել են 1924 թվականին ֆրանսիական Շամոնիում։ Դրանց մասնակցել է 293 մարզիկ տարբեր երկրներից։ 2014-ը ձմեռային օլիմպիական խաղերի տարի է։ Օլիմպիադան կկայանա Սոչիում փետրվարի 7-ից 23-ը։ BBC-ն օլիմպիական խաղերը գովազդելու համար նկարահանել է մի տեսահոլովակ, որը Ռուսաստանում ոչ միանշանակ է ընդունվել։ Շատերի կարծիքով այն մռայլ է, սակայն հայտնի Game of Thrones հեռուստասերիալի սիրահարները գտել են նմանությունը տեսահոլովակի և ֆիլմի միջև և հավանում են այն։ I will tell you when to jump and I'll dictate how high. The ones that came before you stood strong and tall and brave. But I stole their dreams away. Those dreams could not be saved. But now you stand before me, devoid of all dismay. Could it be, just maybe, I'll let you have your day? Մեկ այլ յուրօրինակ տեսահոլովակ է ներկայացրել Ավստրալիան, քանի որ այդ մայրցամաքում այժմ ամառ է, հոլովակի շեշտը հենց դրա վրա է դրված։ Some will call it luck, but either way you're going through the history books. Standing in the Hall of Fame, and the world's gonna know your name. Back up, 'cause you're burning with the first flame. Come on, girls, push, push. And the world's gonna know your name. And you'll be on the walls of the Hall of Fame. Be students, be teachers. Politicians, be preachers, yeah. Be believers, be leaders, be astronauts, be champions, be truth seekers. Be believers, be leaders, be astronauts, be champions. Հայաստանի համար այս օլիմպիական խաղերն առանձնանում են մեր 4 մարզիկների մասնակցությամբ։ Սերգեյ Միքայելյանը հանդես կգա 4 մարզաձևում՝ սկիատլոն 15 կիլոմետր դասական ոչ, գումարած 15 կիլոմետր չմշկաոչ, արագավազք 15 կիլոմետր դասական ոչ և 50 կիլոմետր ազատ ոչ։ Արթուր Եղոյանը կմրցի սկիատլոնում, արագավազքում և 15 կիլոմետր դասական ոչում։ Դահուկավազքում իր ունակությունները կդրսևորի նաև գյումրեցի Կատյա Գալստյանը, նա ելույթ կունենա 10 կիլոմետր մրցուղում։ Լեռնադահուկորդների պայքարին կմասնակցի նաև Արման Սերեբրակյանը, որը հանդես կգա հատուկ և հսկա ոլորավայրեջք մրցաձևերում։ Արմանը բնակվում է Միացյալ Նահանգներում, Հայաստան այցի ժամանակ հյուրընկալվել է Սիվիլնեթի պատշգամբում և նույնիսկ իր հետ բերել դահուկները։ Կպատմես, քանի տարեկանից ես զբաղվում այս սպորտաձևով ու ինչ նվաճումներ ունես։ 2 տարեկանում սկսեցի, պապաս, մամաս ինձ ու քուրիս սովորացավ, և 5 տարեկանից սկսեցի մրցել, և միջև հիմա մրցում եմ, և շատ հաճելի է, և իմ passion-ս է, you know, գիտեք։ Իսկ առաջարկն ինչպես եղավ, որ օլիմպիական խաղերին մասնակցես, ով առաջարկեց ու նաև երբ ես մեկնում արդեն խաղերին։ Փոքր ժամանակվանից իմ երազանքն է, որ
olympiakan khagherin masnaksem vorpes hay gitem amerikayum em tnve mezatsel bats hay antanikov mish jerazaksel vor nepakatis er vor hayastani komits etam olympiakan khagher yev kusem shnorakalem lri bolor Հայաստանի սկի ֆեդերացիոնի եւ պարոն Երեցյանին, որ ինձ ընտրան, շանսը տվան, եւ երկու շաբաթվանից փետրվար ամսի 4-ին գերթան ուղակի Սոչի։ Իսկ ելույթդ որ օրն է? Ամսի 19-ին եւ 22-ին Giant Slalom-ը առաջ 19-ին եւ Slalom-ը 22-ին փետրվար։ Որ երկիրը կամ որ կոնկրետ մասնակցին, եթե այդպեսին կա, քեզ ամենամեծ մրցակից ես համարում, ու ինչ ես կարծում Հայաստանը ունի այդ մեծ պոտենցիալը ձմեռային օլիմպիական խաղերում մասնակցելու, այսինքն այդ սպորտաձևերը Հայաստանում զարգացած են, թե ոչ? Աշխարհի, գիտեք, Austrian եւ American եւ Germanian եւ Norway եւ Sweden դրանք շատ ուժեղ երկիներն են մեր սպորտի մեջ եւ միշտ են էլ է։ Գիտեք, մենք Հայաստանում մեր ֆեդերացիոնը դեռ նոր է, 10-15 տարի է, որ մենք ֆեդերացիոն ունենք, այս երկիները 50 տարվանից ավել փորձում են եւ հիստորի ունեն։ So, մեկ իշտ դժվար է եւ ես մեհատ մենակ կշող եմ մեր երկրից, բայց կամաց-կամաց ամեն օլիմպիական խաղերում, ամեն տարի, ամեն 4 տարի մենք առաջանում ենք եւ դա մեր հույսն է։ Ձերքումդ նաեւ քո դահուկներն են, կասես սրանք լավագույնն են համարվում, պրոֆեսիոնալ են համարվում, այսինքն որ դահուկն է, որովհետեւ Հայաստանում որ այնքան էլ զարգացած չի, շատ տեղյակ չենք, հա, որն է լավը ամենը։ Կպատմես մի քիչ քո դահուկների մասին։ Այո, էս իմ դահուկներս է Ռոզիգնա, ես Ես սլալոմի համար եմ, ավել կարճ են, Giant Slalom-ի համար ավել երկար դահուկներ կգործածենք։ Եվ սրանք ամենից լավ դահուկներն են, ես Ռոզիգնո, իմ 5 հատ կոմպանի կա, որ լավ դահուկներ կսարքեն, եւ իմ կոչիս հետ ես մենք սրանք ստացեցի, երբ որ սկսեցի ես տարվա մասնակցությունները, եւ գիտեք, ես ամեն օր քշելուց հետո գալիս ենք ցած, պետք է wax on-ենք, skia tune-on-ենք եւ լավ բահենք, որտեվ շատ թանկ են այս տարիները։ Իսկ որքան է արժեքը մոտավոր, գիտես? Նոր եթե ուզենաք առնեք, խանութներում չեն ծախում, խանութում չես կարող առնես, բայց կոմպանիից եթե ուզենաք վերցնեք, $800-ից ավել կլինի, ամերիկան դոլարից ավել կլինի, այո։ Լավ, ես դահուկների տուփի մեջ տեսա նաև երրագույն դրոշը, հուսով եմ, որ Սոչիում հաղթանակ կունենաս եւ հենց այդ երրագույնը կպարզես, մենք բոլորս քեզ հետ ենք լինելու այդ օրը ու հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մեր մարզիկներն այս պահին Հայաստանում են եւ կմեկնեն Սոչի հունվարի 30-ին։ Մաղթում ենք նրանց հաջողություն եւ օլիմպիական ոսկի։